Ողջույն սիրելի ներս, ձեզ հետ կրկին ես եմ Վարդուհի Հարությունյանս և այսօր մենք միասին կուսումնասիրենք իմ երկու պատվերները, նրանք համար 15-րդ կատալոգի նորություններն են, համաստեղության նշանով կախազարդ եմ պատվիրել ինձ համար խոյիկը և պատվիրել եմ այս գեղեցիկ թևնոցը։ Մենք եկեք ուսումնասիրենք մեր այս կախազարդը, անկեղծ միջև պատվիրել ինձ համար շատ անհասկանալի էր, որովհետև ինչպես բոլորս ենք կատարում, նայում ենք կատալոգում, այն անհասկանալի է, չափսը մեծ, կոպիտ, ըստ ինձ, հա, ես անկեղծ կիսվում եմ ձեզ հետ, և որոշեցի պատվիրել, մեր այս հրաշքի տեսնում եք ինչ գեղեցիկ է, փոքրիկ տուփի մեջ, ես արդեն մտածել եմ, որ իմ շատ մոտ հարազատներին անպայման նվիրելու եմ իրենց համաստեղության նշանով այս կախազարդերից։ Եկեք տեսնենք, կոդն է խոյիկի 600-530, տեսնում եք բոլոր համաստեղության նշանով կախազարդերը կան, շտապեք պատվիրել, կատալոգային արժեքնը 3550 դրամ, հիշեցնեմ, որ գրանցվելու դեպքում ձեռքեք բերում 20-26% զեղչի հնարավորություն։ Եկեք էլ ավելի մոտիկից ուսումնասիրենք, հա, մեր գեղեցկուհում, շատ թեթև է, ասեմ, հումքը ոչ թանկարժեք մետաղների համաձուլված ապակի է, տեսնում եք, գեղեցիկ է, կախազարդի չապսը 2 սանտիմետր է, շղթայի չապսը 42 սանտիմետր, մենք ահա այս հատվածում էլ նաև ունենք լրացուցիչ շղթա, որ երկարությունն է 7 սանտիմետր, ես շատ սիրեցի իմ այս խոյիկին, անպայման դուք էլ պատվիրեք, որովհետև ըստ ինձ այն հաջողություն է բերում, իսկ հիմա եկեք խոսենք մեր հաջորդ գեղեցկուհու մասին, թևնոց, շատ նուրբ գեղեցիկ կանացի, ինձ անկեղծ շատ դուր եկավ, մեր գեղեցկուհու կոդն է 600-517, հումքը նույն հումքն է, ոչ թանկարժեք մետաղի համաձուլված ապակի, կատալոգային արժեքն է 4490 դրամ, գրանցման դեպքում ձեռքեք բերում 20-26% զեղչի հնարավորություն։ Ահա տեսնում եք ինչ գեղեցիկ այն փաթեթավորված է, հա, հիմա ես կհանեմ, որպեսի էլ ավելի պարզ լինի, մինչ այդ խոսեմ մեր թևնոցի մասին, թևնոցի երկարությունն է 17 սանտիմետր և լրացուցիչ, ահա այստեղ ունենք ցեպոչկա, որ երկարությունն է 7 սանտիմետր, հիմա ես իրեն իմ թևի վրա կհակնեմ և դուք ինքներդ կտեսնեք ինչ նուրբ է գեղեցիկ, ինչ շատ դուր եկավ, մեր թևնոցն ունի նաև իր հետ ականջող է, ահա տեսնում եք, կատալոգում և ունի այստեղ կախազարդ, ըստ ինձ արդեն ես պատկերացնում եմ, որ ինչ նուրբ և գեղեցիկ են լինելու, որովհետև թևնոցը ես տեսա և շատ սիրեցի, ուղղակի մեր այս երկու օղերը, ականջողերը և կախազարդը առկա չէ, սպասում ենք մոտակա շաբաթվա մեջ, հնարավոր է առկա լինեն և անպայման կպատվիրեմ նրանց և կկիսվեմ ձեզ հետ տպավորություններով, ահա տեսնում եք ինչ գեղեցիկ, այդտեղ հայելիներ են, արտացոլվում են, իսկ հիմա եկեք տեսնենք, թե ինչպես է այն ձեռքի վրա, շատ գեղեցիկ է, նուրբ, կանացի, անկեղծ, ինչ շատ-շատ դուր եկավ, ահա կարող եք այսպես, ես այսպես եմ սիրում, այդ կարող ենք այսպես, ահա, ստացվում է, որ Ֆաբրիկ ընկերությունում գրանցվելը շատ շահավետ է, որովհետև դուք կատարում եք ձեր իսկ գնումները, տնտեսում եք և ձեր ընտանեկան բյուջեն և ձեր ժամանակը, որովհետև գրանցվելու դեպքում ձեռք եք բերում ձեր օնլայն կայքը և ձեր գնումները կատարում եք օրվա որ ժամին, ձեզ հարմար է,
Այնպես որ շտապեք, միացեք մեծ շնորհակալություն ձեզ հետ Վարդուհի Հարությունյանը իր գնումների հետ։ Ցտեսություն։